Արդյուն կացեք, որտև չգիտեք, թե երբ է ժամը լինելու։ Ձերի կուրի և պայներ այսօր ավակ երիտչապտի է։ Մեր ժողովրդը օրվա ընթերցումներից հատկապես այս դրվագը սիրելով, կոչել է տաս կույսերի հիշատակության, որ նաև, որպեսի մենք մի պահ մեզ է այս առակի մեջ տեղավորենք, եթե երեխաները, որոնք խորհրդանշում են կույսերին, վիճակահանությամբ են քաշում, հա, իրենց ինչ կընկնի, հա, չգիտեմ, այդ պատրաստված խաչիկներ կլինի, թե առանց խաչիկ քաշածները կլինեն, դրանց կորոշվի ով է հիմարով իմաստուն, եւ հիմարները իմաստունները աչակողմյան կողմում են, հիմա տեսնում ենք այսպես պայծառ դեմքերով, ժպիտներով, եւ նրանք, ովքեր ում բախտը չբերեց այս անգամ, ճնաճապերը այո, խաչիկներով քաշեցին, մենք որովհետև երեխաներ էին, ուզեցանք, որ բոլորն են այս դրվագում իբրև իմաստուն երևան։ Եվ եթե ասածս ամբողջ իմաստն ինչ է, եթե այստեղ մենք ընդամենը ինչ-որ բան քաշելով ենք որոշում, ով է հիմարով իմաստուն, Աստված մեզ հնարավորություն է տալիս, որպեսի բոլորս իմաստուն։ Եվ այսօրվա այս առակները ամբողջը Քրիստոսի երկրորդ գալուստի մեր միտքը տալում այդ գալուստի պատրաստության համար է, որպեսի մեր միտքը հնարավորինս պատրաստվի դրան։ Եվ այնպես, ինչպես ասում է, օրն ու ժամը չգիտեք, ամեն ժամ պատրաստ եղեք, հետքեր այս տաս կույսերի առակը և երկու քանքարների առակը կամ տաղանների առակը Քրիստոսի երկրորդ գալստյան մասին իր մանրամասնումները, որ կան, թե ինչպես պիտի Աստծո որդին գա, ինչպես կայծակի նման պիտի իր խաչի նշանը երևա, տիրոջ հրեշտակները փառավոր ամպով պիտի աղեկցեն Քրիստոսին, և որևէ մեկին խապվելու հանկարծ, հա, այդ գայթակությունից խնայելու, զգուշացնելու համար Քրիստոս ասում է, որ իմացեք, որ իմ անունով շատերը կգան, անգամ սուտ Քրիստոսներ, եւ եթե շատեր իմ Քրիստոս չէ, գոնե սուտ մարգարեներ, ասում է, կգան, մեծամեծ նշաններ ցույց կտան, հրաշքներ կկատարեն, բժշկություններ կլինեն, եւ ձեզանից շատերն, ասում է, անգամ ընտրյալներից շատերը գուցե շփոթեն ու մտածեն, որ իրոք Քրիստոս եկավ։ Այդ մարգարեներին ընկալման մեջ է, մարգարեների ընկալման մեջ է, հաճախ մենք կարող ենք սխալվել, որովհետև Եղիան և Ենովքը պիտի գան, և մենք շատերին կարող ենք Եղիայի և Ենովքի տեղ դնել, ինչպես որ Հովհանես Մկրտիչը, այո, նոր Ենովք է, նոր Եղիա էր, որ Քրիստոսից առաջ եկավ, և մենք էլ ասենք, դե ինչպես Հովհանես Մկրտչին չճանաչեցին, գուցե հիմա էլ եկել են, մենք չենք ճանաչում, և հաճախ ոչ արժան մարդկանց դիտենք իբրև Քրիստոսի առաջից եկող մարգարե, սկսենք, հա, իբրև Աստծո պատգամախոս դիտարկել, և արդյունքում շեղվենք մեր նպատակից։ Սիրելիներ, կանթեղը մեր հավատքն է, իսկ ձեթը մեր բարի գործը, մեր աղոթական կյանքը։ Արևելյան միջավայրում, այնպես ինչպես հիմա էլ հայավարի, որ ասում ենք, չէ, ժամադրություն պահել հաճախ անգամ անպատշաճ էր, որ եթե ճիշտ ժամին գար մարդը, հատկապես եթե շուտ գար, ատամոթ էր, պատվավոր էր ուշանալ, այնպես ինչպես թագավորներ, և մենք հիմա այդ մի քիչ ավելի սենց գեղեցիկ հայավարի ենք կոչում, բայց ամեն դեպքում սա արևելյան սովորություն էր, որ կա։ Եվ Փեսան գալիս էր հարսի տուն, հարսանքավորների հետ շարժվում էին, և այնպես ինչպես որ հարսնակույր մենք ունենք, շատ արևելյան ժողովրդների մեջ, ընդհանուր մինչև այժմ որոշ եվրոպական երկրներում, Ամերիկայում էլ տեսնենք, հայերն էլ այս սովորույթը վերցրել են, որ հարսը շատ հարսնակույրեր ունի, որ գեղեցիկ քողը բռնում են, այսպես ուղեկցում են իրեն։ Մեր հայկական միջավայրում էլ ունեցել են գեղեցիկ, շատ գեղեցիկ ժողովրդական ավանդապատումների շարքից սկսած, մինչև սովորույթներ, ավանդույթներ, և հարսը մինչև հարսնանալը, այդ հարսանիքից մի քանի օր առաջ միշտ ելնում էին դաշտերը, մի տեսակի դեր ազատությունը վայելելու, այդպես ծաղիկներ խաղելու, իրար հետ ուրախանալու, այդ օդը վայելելու, որտեղ հակի տակ էր լինելու, ես ընկալումը չասեմ այդպես, հա, ստրկատիրական ընկալման, բայց ամեն դեպքում, որ այդ վերջին անգամ ընկերական են քաղցր միջավայրը վայելելու, ինչպես որ իրենք տարիներ շարունակ միասին սիրով եղել են, հարստը և հարսնակույրերը, հարսնակույր եղող աղջիկները։ Եվ հիմա այնպես է, որ արևելյան տիպիկ պատկեր է Քրիստոս ասում, ինչ-որ վերերկրային բաներ չէ, որ օրինակ է բերում,
Եվ ասում եմ այդպես 10 հույսեր, որոնք որ երկնքի արքայությունը պիտի նմանեցվի 10 հույսերի, տեսեք, երկնքի արքայությունը նմանեցվում, որոնք իրենց լապտերներն առած փեսային եւ արցին դիմավորելու ելա։ Նրանցից 5-ը հիմար են, 5-ը իմաստուն։ Այսինքն ինչից երևաց, որ 5-ը հիմար են, 5-ը իմաստուն։ Արդեն իրենք իրենց հետ վերցրել են ձեթը կամ չեն վերցրել։ Ունեն բարի գործեր կամ չէ։ Այդ պահին չէ, որ իրենք պիտի հիմարանան կամ պիտի իմաստանան։ Այդ իրենց ամբողջ կյանքով, իրենց ամբողջ վարքով հա ցույց են տալիս, իրենք հիմար են թե իմաստուն։ Եվ հետաքրքիր է սա, որ ասում են պահեստի ձեթ, պահուստի ձեթ չվերցրեցին։ Նայեք, երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ ամենաիրեն ապահով զգացող երկիրը Ֆրանսիան էր։ Այնտեղ իրենք պատ էին կառուցել, հիմա չեմ հիշի ինչպես էր կոչվում, եւ ասում են այդ պատը ոչ ոք չի կարող անցնել։ Այնպես ինչպես հիմա են ասում, մեր սահմանի վրա այդպես հա կարողանանք։ Եվ դրա վրա էին նստավել։ Իրենք լավ կարգին ռազմանավեր ունեին, զորք ունեին, բայց հետաքրքիր է, բան, որ հենց առաջինը այդ երկիրը կապիտուլյացիայի հետ այսպես մի տեսակ գրավվեց եւ հանձնվեց, այդ զորքը, այդ պատերը չդիմացան, այդ տանկերի ու ֆաշիստական զորքերի արձակմանը, եւ ֆրանսիացիներն անգամ իրենք իրենց ձեռքով իրենց ռազմանավերը պայթեցին, որ չընկնի թշնամու ձեռքը։ Ավելին տեսնում ենք, որ ամերիկյան երազանքը այդպես 1930-ականներին բավական լուրջ ճգնաժամ են, ինչ որ այս Օբամայի կառավարման առաջին շրջանում են, չէ՞, բավական լուրջ ճգնաժամ եղավ, որը համաշխարհային նաև հողի վրա իր արձագանքներ ունեցավ։ Ավելին ասեմ, սովետական շրջանում որքան մարդիկ կային, որ բանկերում հազարներով իրենց պահուստ էին արել, բոլորը գիտեն, այո, եւ ոնց փոշիացավ մի օր։ Եվ այդ ամերիկյան երազանքը, որ ասում եմ 1930-ականներին, այո, շատ լուրջ ճգնաժամ առաջ դրեց։ Այժմ այն, ինչ որ տեսնում ենք, ինչքան մարդ է Հալեպում, ընդհանրապես Սիրիայում, Լիբանանում, Իրաքում, ինչքան մարդիկ, ինչքան բան են հավաքել, հիշեք, թե այդ արևելյան միապետների պես ապրող, չգիտեմ, Իրաքի առաջնորդը կրներ, Լիբիայի առաջնորդը, այո, կառուցել են շեն երկիր, կուտակել են թերևս իրենց ծորների համար, հա, երևի 100-երորդ սերունդ մինչև, բայց փոշիացան այդ ամենը, որովհետև ցեց գող եւ ժանգ ունեցող աշխարհում էին կուտակել։ Եվ Քրիստոս իզուր չէ, որ ասում է, գանձեր կուտակեցեք երկնքում։ Այս ցեթ այդ գանձերն են, որը հնարավոր չի, որ որևէ ցեց կամ ժանգ ուտի, ոչնչացնի, եւ այդտեղ հոգեոր պատեր հնարավոր չէ, որ որևէ գող կարողանա ծակել եւ այդ տղից գողանալ այն գանձը, որը մեր գործերն ու մեր բարի հավատն է։ Եվ դրա համար այսօր էլ մենք այս առաքի խոկման առաջ լինելով պիտի հիշենք, որ ի վերջո սրա հիմնական մեխը, առանցքը Քրիստոսի երկրորդ գալստյան պատրաստությունն է։ Եվ նայում ենք, եթե քանքարների առաքը նայենք կամ տաղանդների, քանքար եւ տաղանդ, մենք ասում ենք քանքարավոր, տաղանդավոր մարդ է, հա, տաղանդ եւ քանքար, դրանք նաեւ դրամներ են, եւ ֆիզիկական իմաստով դրամ, եւ նաեւ հոգեոր բարոյական, չգիտեմ, մարդու ունակությունների իմաստով իր սովորականից անգամ տարբեր, հաճախ իրեն ուրիշներից առանձնացնող ընտունակություններն են։ Մենք էլ ամեն մեկս մի տաղանդ ունի, որը գուցե մեկ ուրիշը չունի։ Մեկը նկարելու շնոր ունի, մեկ ուրիշը չի կարողան, մեկը լավ երգում է, մյուսը չի կարող, մեկը լավ խոսում է, մյուսը չի կարող, մեկը լավ գրում է բանաստեղծություն կամ պատմվածք, չգիտեմ, մեկը լավ աղոթում է, մյուսը չգիտեմ, հա, այդ աղոթքը բառային կերպով ձևակերպելու դժվարություն ունի, իր աղոթքը լուրն է կամ չգիտեմ, ծնկաչով կամ արտասուքով, բայց ամեն մեկը յուրովի մի բան ունի Աստծուց։ Եվ այնպես, ինչպես անիրավ տնտեսի առակում ենք մենք ասում, որ հնարավոր ձեռքի տակ ամեն բան, հնարավոր ամեն բան օգտագործել, որպեսզի մենք երկնքում գանձեր կարողանանք, հավիտենական հարկերում գանձեր կարողանանք բարեկամներ ունենանք շահելու, այդ բարեկամներ նախքատներ։ Եվ ասում են, ինչու չտվեցիք հիմարներին, նայեք ինչ է ասում, ինչու չգնացիք, ասում է, լումայափողների մոտ, ասում են, չտվեցիք ձեր դրամը, ինչ մեկ քանքար բերողին, չար ծառը, ասում են, ահա, ոչ հավատարիմ ծառը։ Որքում այս քանքարների առակն էլ, տաղանների առակն էլ ոչ թե անողների, բարի բարձրվողների, այլ չանողի մասին, որով հանդիմանությունը մեզ ավելի լուրջ է գալիս,
որովհետև մենք էլ չանող ենք։ Մենք էլ հաճախ մեր տաղանդները, քանքարները թաքցնող ենք։ Մենք ունենք քանքարաթաքույց բառը հայերեն։ Քանքարը, տաղանդը, իր հնարավորությունները, իր այդ բաները թաքցնող են։ Եվ այնպես ինչպես շատ մեծ հարուստներ գուցե թաքցնեն եւ աղքատիկ ապրեն, բայց դա էլ մնա չգիտեսում եւ հաճախ ժողովուրդն ասում է, չէ՞ չուտողի մալը ուտողին հալալ է։ Եվ այո, դուրս է գալիս նաեւ որ մեր միջավայրում էլ, եթե մենք մեր ձեռքի տակ եղած հնարավորությունները ի բարին չօգտագործենք, կորուպու չէ լինելու։ Եվ դրա համար, եթե աղքատ ունենք մեր միջավայրում, եթե կարիքավոր ունենք, Սուրբ Գիրքը մեզ օրդորում է բարիք գործել կարոտյալին, երբ եկել եւ խնդրում է, չթողնել ասել, գնա վաղը կգաս, գնա հետո կգաս։ Ոչ մենք կարող ենք գուցե այդ հնարավորության մեջ լինել, ոչ էլ գուցե ինքը գա, ինչ իմանանք, վերջին օրն եմ ապրել։ Ես ամեն անգամ այդ որ ասում եմ, միշտ եմ Գագիկին, որը գալիս էր 1-1 եւ մենք հենց դրա նախորդ օրն էստեղ էր եւ ասացին, գիտեք, այդ մարդը մահացել է։ Եվ այդպես մենք գուցե շատ-շատ մեր բարեկամների, լումայափողների կորցնենք, որոնց մոտ չտվեցինք մեր քանքարը եւ չշահեցինք ավելով։ Եթե որ այսօրվա այս տոնը մեզ հստակ հիշեցնում է, բարկացկոտ տոն ունի, ահեղ է դա, այն բարի Աստված, սեր Աստված կարող է չորացնել թզենի, բարի Աստված կարող է, այո, խոզերի երամակը ծովը լցնելու, որտև գերգեսացիները միակն էին, որ չընդունեցին Քրիստոսին, միակն էին, որ զանազան գավառներից անգամ հեթանոսներն էին գալիս Քրիստոսին լսելու, գերգեսացիների հետ պետք չէր, չէին գալիս ոչ լսելու, ոչ էլ իրենց հիվանդներին բժշկելու, ոչ էլ Աստծո արքայության սերմը իրենց մեջ ընդունելու։ Դրա համար իրենց խոզերը դիվահարված ընկան զառիթափից, եւ եթե իրենք հոգեվոր գանձի փոխարեն ընտրել էին մարմնական գանձը, տեսան, թե ինչպես փոշիացավ այդ գանձը 1 րոպեում։ Քրիստոս այդ երկու անգամն է, որ մարդկանց, այսպես ասեմ, վնաս է տվել ֆիզիկ նյութական իմաստով, հա, թզենու, տիրոջը թերևս եւ խոզարածների։ Բայց այս դրվագը մեզ ցույց է տալիս, որ այ սիրով Աստված կարող է դուրս տնել դրախտից, վտարել դրախտից, կարող է ասել, գնացեք, չեմ ճանաչում, կարող է ասել, չար ծառա, անհավատարիմ ծառա, տեսեք, ասում է, ճշմարիտ եմ ասում ձեզ, չեմ ճանաչում, եւ ասում է, նրանց ունեցածն էլ պիտի վերցվի եւ տրվի նրանց, ով որ ունի։ Մի այլ տեղ ասում է, ով որ ունի, ավելին պիտի ունենա, իսկ ով որ չունի, ունեցածն է ձեռքից վեր կվերցվի։ Իսկ եթե մենք կարծում ենք, որ մենք չունենք, իրականում Աստված մեզ տվել է, գուցե մենք չենք տեսնում, գուցե մենք ուրիշ բան ենք ուզում, ինչ որ ուրիշն ունի, ուրիշին մոտ տեսել ենք ոնց է հաջողել, բայց մենք մեր ունեցածի վրա ուշադրություն պիտի դարձնենք։ Մենք անպայման չէ դառնանք Հայաստանի Հանրապետության նախագահ, որ երկրում բան փոխենք, պետք չէ, որ անպայման պատգամավոր դառնանք, որ բան փոխենք, պետք չէ, որ ամենայն հայոց կաթողիկոս դառնանք, որ բան փոխենք, պետք չէ, որ Ամերիկայի կամ Ռուսաստանի նախագահ դառնանք, որ բան փոխենք, պետք չէ, որ մենք անպայման եվրոպական, հա, երկրի այս աշխարհագրական տարածքում լինենք, որ ասենք, մենք մեր այս կամ այն բանը պիտի փոխենք։ Աստված մեզ տվել է այն, ինչ տվել է, եւ սրա մեջ մենք հավատարիմ պիտի լինենք, որպեսզի վայելենք բարի եւ հավատարիմ ծառա։ Եկ մտիր տիրոջդ ուրախության մեջ։ Մեզ բոլորիս պիտի առաջ մղի այն, որ մենք Քրիստոս Փեսայի հետ հարսանիքի պիտի լինենք։ Եվ մենք բոլորս այս գեղեցիկ հագնված տպիրների, մանուկների օրինակով պիտի սովորենք, որ մենք բոլորս հրավիրյալներ ենք։ Մենք բոլորս այդ հարսանիքի սրահ մտնելու հնարավորություն եւ հրավիրատոմս ունենք։ Մենք բոլորս ճրակ ունենք, մենք չէ՞ սկզբում բոլորը ունենք ձեր ձեռքում։ Իսկ մենք բոլորս այս պահին հավատի ճրակն ունենք։ Մեզ մնում է անընդհատ այդ ճրակը վառ պահելու համար աշխատել։ Դրա համար բոլորս էլ մկրտվում ենք, հա, բայց այդ մկրտության ճրակը մնում է թե ոչ։ Սա կարևոր է, որ մենք այն աղոթքով անում ենք, Տեր ասում ենք, թող այս մկրտվողի անունը քո կյանքի գրքից չջնջվի, իսկ այդ ջնջողը այս մարդն է։ Ուղղակի ասում ենք, Տեր, իմաստություն տուր, որ ինքը քեզանով ապրի, քեզ ավելի սիրի եւ երբեք այդ դեպքում իս ճրակը չպիտի մանի։ Եվ այսօրվա շարականն էլ շատ գեղեցիկ աղաչանք է նաև ասում, ասելով, Տեր, մեզ իմաստուն այդ կույսերի օրինակով սովորեցրու։ Նայեք, շնորհիր մեզ, Տեր, արթնություն ըստ իմաստուն կույսերի, եւ մեր հոգիների լապտերները պայծառ պահիր, պայծառացրու։
Երկնչում ենք քեզանից Տեր, զարուրելով այն պատասխանից, որ ասում ես, ձեզ չեմ ճանաչում. Երբ գաս օր փառքով դատելու ամբողջ տեզերքը, շնորհիր մեզ է, Տեր, քո աչ կողմում կան մեր. Այնպես, ինչպես կարդացինք, որ ասում է պիտի այն ժամանակ բոլոր ազգերը գան տիրոջ առաջ, և ինքը պիտի իրենց միջից զատի, հայերի միջից էլ, բոլոր հայերին չի վերցնելու, ինչքան էլ գլուխ կովենք, որ մենք առաջին ենք, մեր միջից պիտի զատի նրանց, ում ճրակը վառն է բարի գործերով, թուրքերին էլ բոլորին էլ չի վառելու, որ իրենց ցեղը ցեղասպանություն է արել, այլ իրենց միջից էլ զատելու են նրանց, ովքեր հավատացել են Քրիստոսին, իսկ այդպիսիք կան, ովքեր ճրակը վառ են պահել։ Եվ անճրակ հայերը և անճրակ թուրքերը միասին այո, դատապարտվելու են, որտև Աստու համար այս ամենից վեր է սիրո արդարության ազգ չճանաչող բարի գործերի մարդասիրության, աստվածսիրության ճրակ։ Եվ հետևաբար ասում եմ, Տեր, թող բացվի մեր առջև երկնավոր Փեսայի ողորմության դուրը, փակ թող չլինի հարսնարանի դուրը, և մտնենք առագաստ իմաստուն կույսերի հետ։ Ժամանենք ընդառաջ Փեսային և մտնենք նրա առագաստը, որպեսզի հանկարծ դրսում չմնանք հիմար կույսերի հետ։ Թող պայծարանան մեր հոգիների լապտերները, և մեզ էլ բազմեցնես քո երկնքի արքայության մեծ սեղանին, ճաշկերույթին, քո հրավիրյալների հետ։ Այս աղոտք շարական կանչը, հորդորը, մաղթանքը, թող մեր սրտում նոր հոգևոր արտնության, Աստծո նախանձախնդրության, բարի գործեր և աղոտքի կյանքի ազդակ դառնա, որպեսի կարողանանք այո, ինչպես Քրիստոս այստեղ, տեսեք, այդ ամբողջը խոսելուց հետո ասում է, երկորից զատիկ է։ Այս դեպքում երկորից էլ այո, Քրիստոս պիտի զատկական իբրև գար ամբողջ աշխարի մեղքերի համար խաչի վրա այս զոհասեղանին զոհաբերվի, և մենք էլ մեր մեղքերը պիտի կարողանանք հանձնել իրեն և ասել, Տեր, ուզում ենք մտնել այս իմաստուն հույսերի հետ, քո մեծ գեղեցիկ հարսանեկան սրահը, Դու Աստված արժանի դարձնի մեզ բարի գործերով, աղոթքով, հավատքի լապտերով և բարի գործերի յուղով, ձեթով արժանի լինել մեծ գեղեցիկ արքայության սպասմանը և բարի հավատարիմ ծառայելու գեղեցիկ կանչին։ Օրհնյա լինեք Աստծո Սուրբ Հոգու շնորհներով, խաղաղության գնաք, և թող մեր Տեր Իսուս Քրիստոս միշտ ձեզ հետ լինի, ամեն։